Արարատի մարզի նորաբաց յուղի բնակիչ Ռոման Միրազիզյանը 2016 թվականի դեկտեմբերի 28-ին դիմել է Հայաստանի Հանրապետության ոստիկանության Արարատի մարզային վարչության մասիսի բաժին ու հայտնել, որ նույն օրը նրա տանից գողություն է կատարվել։ Ահազանգի հիման վրա կատարվել է դեպքի վայրի զնություն և հարուցվել քրեական գործ։ Ինչ գործողություններ կատարվեցին քրեական գործի շրջանակներում և ինչու պաշտոնատար անձ այս գործի դեռ 1 տարին չլրացած դուրս եկավ աշխատանքից։ Կեղծիքների մի մեծ կծիկ, որը քանդվեց աստիճանաբար։ 2016 թվականի դեկտեմբերի 28-ին ժամը 12:30-ից մինչև ժամը 4:16 ընկած հատվածում բնակարանային գողություն էր կատարվել։ Դուռը փակ էր, սովորականպես դուռը բաց մտել ենք ներս, ուղղակի տունը ամբողջովին տակնվել էր, զարդերը շուրթված եւ այլն, ամբողջովին տակնվել էր։ Դե բնական էր արդեն անական որ չկա զարդեր, մարդեր եւ այլն, բնական որ գողություն էր կատարվել։ Դիմեցինք ոստիկանությանը։ Գողության վերաբերյալ հնչեց ահազանգ։ Դեպքի վայր մեկնեց օպերատիվ քնչական խումբ, որի կազմում էր նաեւ Արարատի քնչական կոմիտեի մարզային քնչական վարչության մասիսի քնչական բաժնի ավագ քնիչ Դավիթ Հովանիսյանը։ Առանձնատանը կատարելով դեպքի վայրի զննություն, նույն օրը ավագ քնիչ Հովանիսյանի կողմից հարուցվել է քրեական գործ, որոշում է կացվել Ռոման Միրազիզյանին որպես տուժող ճանաչելու մասին։ Այնուհետև Դավիթ Հովանիսյանի կողմից որոշումներ են կայացվել տուժողից և նրա ընտանիքի անդամներից մատնադրոշմային նմուշներ ստանալու մասին, նկատի ունենալով, որ բնականում կատարված դեպքի վայրի զննության ընթացքում փորձագետի կողմից հայտնաբերվել և արգրավել են ձեռքի հետքեր։ Նշանակվեց մատնադրոշմային փորձաքննություն և տևական ժամանակ որևէ քնչական գործողություն չկատարվեց։ Հաջորդ օրը նորից մեզ կանչեցին ոստիկանություն, որպես ավելի մանրամասնորեն պարզեն ինչ ոնց ու վրա կարելի է կասկածել։ Այդ օրին ասացին, որ սպասեք, հեսա քնիչ կգա ու չեկավ այդպես է քնիչը, չեկավ ու արդեն ընկան տոները, հունվար ամսվա տոները, նոնական մեկ էլ ինձի քնիչը կանչել է հունվարի 30-ին, հողությունց 30 մոտ 4 օր հետո, ու գնացի քնիչին տեսա, բարկացա ինչ ես քանուշ, մտահաբերություն չկա, ոչ մի բան չի փոփոխվելու մեկը, ինձանից պահանջեց դռան փականի միջուկը, դա տալ եմ մյուս օրը հունվարի 30-ին, զարմացած ասա անիմաստ, արդեն մի ամիսա միջուկը զամոկի աշխատում է, դրա մեջ ինչ պետք է եղա, տվյալ պահին պետք է անել գործողությունը։ Հա մեր մասնակիցները կպարզեն, միջև որս պարզեն, ոչ մի բան չի պարզվել։ Ավագ քնիչ Հովանիսյանը կազմել է արգրավում կատարելու մասին որոշում և արձանագրություն, որոնցում ակնհայտ կեղծ տեղեկություններ է մտցրել, թե իբր դուժողի մուտքի դրան փականը և բանալիները արգրավել է 2016 թվականի դեկտեմբերի 29-ին նորաբաց գյուղում։ Միաժամանակ արգրավում կատարելու մասին արձանագրությունում որպես ընթերական նշել է մտածածին անձանց տվյալներ, որոնց փոխարեն արձանագրությունում դրել է կեղծ ստորագրություններ։ Տնական օրերն անցնելուց հետո հունվարի վերջին օրերին ուսումնասիրելով վարույթում գտնվող սույն գործը, Դավիթ Հովանիսյանը հայտնաբերում է, որ երկար ժամանակ գործով քնչական և դատավարական գործողություններ չի կատարել։ Մասնավորապես տուժող ճանաչելու մասին որոշումը Ռոման Միրազիզյանին չի հայտնել, վերջինիս իրավունքներն ու պարտականությունների մասին որևէ ծանոթություն չի ներկայացրել։ Ոչ չի հարցակնել գողության դեպքի վայր հանդիսացած առանձնատան մուտքի դրամփականը և բանալիները չի արգրավել։ Դատահետքաբանական փորձաքննություն չի նշանակել, մատնադրոշմային փորձաքննություն նշանակելու մասի որոշմանը տուժողին չի ծանոթացրել։ Փորձաքննություն նշանակելիս և կատարելիս տուժողի ունեցած իրավունքները չի պարզաբանել, ինչպես նաև գողության ականատեսներին հայտնաբերելու նպատակով հիշյալ առանձնատան հարևանության բնակվող որևէ անձի չի հարցակննել։ Շատ մարդիկ կան, որ ասի իրանք անձապ տեսել են ու չեն քննել։ Դրանք մի երկու օքի, որոնք մի քանի դրվագ են տեսել, դրանք հարցել են ու ոչ մի գործողություն չեն արել դարձել։ Տեսնում եք ձեզ, որ սպիտակուինի մեծ մեքենա տեսել են, իմ դրան դեմը կանգնած, գնացել եկել են, մեջը մեկի նստած, այմի հարևանուհու հարսը հիմա տեսել են, որ մի քանոր առաջ սպիտակ մեքենայով համազգեստեշով մեկը շատ ուշ ժամանակ, երկար ժամանակ կանգնում է, իշտում նայման իմ տանը, նորից նշտում աման, մի քան անգամ ես պնդեցի, այդպես էլ այդ հարցին ոչ գնացին, ոչ հարցակնեցին, այդ հարցը էլ չի Հայաստան Հանրապետությունում չէր դուրս եկել։ Ստեղծված իրավիճակից դուրս գալու ելքը Դավիթ Հովանիսյանը գտավ հակաօրինական արարքներ կատարելու մեջ։ Մասնավորապես պետք էր ձեռնարկել այնպիսի գործողություններ, որոնք կկոծկեին նրա անփույթ և անպատասխանատու վերաբերմունքը սույն քրեական գործի նկատմամբ։ Հայտնաբերելով, որ քրեական գործով նշանակված փորձաքննությունների մասին որոշումները տուժողին չի ցանոթացրել, փորձաքննության նշանակման և կատարման ընթացքում տուժողի ունեցած իրավունքները և պարտականությունները նրան չի ցանոթացել, Դավիթ Հովանիսյանը
նույն օրը կազմել է մատնադրոշմային և հետքաբանական փորձաքննություններ նշանակելու մասին որոշումները, տուժողին ծանոթացնելու մասին հարցանագրությունները, որոնցում նույնպես ակնհայտ կեղծ տեղեկություններ է մտցրել դրանց ամսաթվի հետ կապված։ Բազմաթիվ քնչական գործողություններ ժամանակին չկատարելու հանգամանքները քողարկելու համար Դավիթ Հովանիսյանը օրենքով արգելված պաշտոնական կեղծիքներ կատարելու միջոցով պատրանք է ստեղծել, որ իբր իր ծառայողական պարտականությունները կատարել է բարեխիղճ և դրսևորել պատշաճ ջանասիրություն։ Հանցավոր մտադրությունը կյանքի կոչելու համար պաշտոնական կեղծիքներ կատարելու մեկ միասնական դիտավորությամբ պատասխանատու պաշտոն զբաղեցնող անձը հետին թվով բազմաթիվ փաստաթղթերը կնքել ու ստորագրել, պատճառը մեկն էր՝ քողարկել իր անգործությունը։ 2017 թվականի հունվարի 30-ին Դավիթ Հովանիսյանն իր աշխատասենյակը հրավիրել գործով տուժող Ռոման Միրազիզյանին և նրա կնոջը, վերջիններիս տեղեկացել, որ նրանք կատարված գողության մեջ կասկածում են Արտավազդ Ղազարյանին, Խաժակ Ոսկանյանին, Նարեկ Մովսիսյանին և Հակոբ Մամիկոնյանին։ Տուժողին ժամանակին չհարցակնելու հանգամանքը քողարկելու համար Դավիթ Հովանիսյանը դիմում է ոչ օրինական քայլի։ Անակնկալի գալով տուժողի ցուցմունքից, ավագ քնիչ Դավիթ Հովանիսյանը նույն օրը կազմել է տուժող Ռոման Միրազիզյանի հարցակնության մասին արձանագրություն, որում ակնհայտ կեղծ տեղեկություններ է մտցրել։ Քնիչ ինձ այս ցուցմունքը հունվարի 30-ին ցուցմունք տվեցի, դա նշել էր, որ դեկտեմբեր 20-ին ինձ այս ցուցմունքը վերցրել, բայց նամանալ չի եղել։ Տվել արձանագրությունում չի նշել կատարված գողության մեջ կասկածվող անձանց տվյալները, ավելին արձանագրել է, որ տուժողը կատարված գողության մեջ որևէ մեկին չի կասկածում։ Նույն օրը ավագ քնիչ Հովանիսյանը կազմել է տուժողի լրացուցիչ հարցակնության մասին արձանագրությունը, որում նշել է, որ նա կատարված գողության մեջ կասկածում է կոնկրետ անձանց։ Կեղծիքների շղթան այսքանով չի ավարտվում։ Այդ օրը ավագ քնիչ Հովանիսյանը կազմել է տուժողի կնոջ հարցակնության արձանագրություն, որում ակնհայտ կեղծ տեղեկություններ է մտցրել, թե իբր այդ արձանագրությունը կազմել է 2016 թվականի դեկտեմբերի 30-ին, մինչդեռ, ինչպես արդեն նշեցի, դա տեղի ունեցել 2017 թվականի հունվարի 31-ին։ Երկրորդ դրվագի համաձայն 2017 թվականին գործով վկա հանդիսացող Արթուր Սողոմոնյանը նշում է, որ դեպքի օրվորցի գնալիս Ռոմանի տան դիմաց կանգնած նկատել է կասկածելի ավտոմեքենա։ Տեսնելով, որ քրեական գործ հարուցելուց տևական ժամանակ է անցել և առանձնատան հարևանության բնակվող անձանց չի հարցաքննել, ավագ քնիչ Դավիթ Հովանիսյանը 2017 թվականի փետրվար ամսվա սկզբներին այցելել է Արատի մարզի Նորաբացգյուղ, գողության դեպքի վայր հանդիսացած առանձնատան հարևանության բնակվող անձանց հարցաքննելու համար։ Այդ օրը նա կազմել է երկու անձանց հարցաքննությունների մասին արձանագրություններ, որոնցում ակնհայտ կեղծ տեղեկություններ և գրառումներ է մտցրել, թե իբր դրանք կազմվել են դեռևս 2016 թվականի դեկտեմբերի 30-ին, այսինքն դեպքից 2 օր անց Մասիս քաղաքում։ Մինչդեռ իրականում հարցակնությունները տեղի են ունեցել 2017 թվականի փետրվար ամսվա սկզբներին Նորաբաց գյուղում։ Միևնույն ժամանակ հարցակնված անձանցից մեկը հարցակնության ընթացքում ավագ քնիչ Հովանիսյանին տեղեկացրել է, որ հիշյալ գողության դեպքի օրը որսի գնալիս տուժող Ռոման Միրազիզյանի առանձնատան բակում նկատել է կասկածելի ավտոմեքենան։ Հիշալ ավտոմեքենան հայտնաբերելու ուղղությամբ տևական ժամանակ քննություն չկատարելու, այդ ավտոմեքենայի գողության հետ կապը պարզած չլինելու հանգամանքները քողարկելու անձնական դրդումներով ավագ քնիչ Դավիթ Հովանիսյանը հիշալ հանգամանքի մասին ՎԿ-ի հարցակնության արձանագրությունը նշում չի կատարել, այլ ընդհակառակը նշել է, որ ՎԿ-ն դեպքի օրը իրենց փողոցում կասկածելի որևէ ավտոմեքենա կամ անձ չի նկատել։ 2016 թվականի դեկտեմբերի 30-ի ամսաթվով թվագրելու հանգամանքը թաքցնելու անձնական դրդումներով պաշտոնական փաստաթուղթ հանդիսացող Արթուր Սողոմոնյանի հարցակնության արձանագրությունում մտցրել է ակնհայտ կեղծ տեղեկություն, առ այն որ իբր վերջինս գողության դեպքի օրը գտնվել է տանը և տուժողի տան մոտ կասկածելի ավտոմեքենաներ չի նկատել։ Մեքենաներ են տեսել, համարներ են տեսել, որ շատ արագ պետք էր նկարող կամերաներից, գիտեմ, խաչմերուկների տեղադրված կամերան դեպի մասնավոր այդ զապիսները վերցնեն, որպեսզի փաստը լիներ, ոչ մի բան չեն արը։ Հաջորդ հանցավոր դրվագի համաձայն կազմել է կեղծ արձանագրություններ այն մասին, որ իբր մատնանշած անձանց բնակարաններում իրականացրել է խուզարկություններ։ 2017 թվականի մարտի 30-ին ավագ քնիչ Դավիթ Հովանիսյանը միջնորդություններ է ներկայացրել Արարատի և Վայոց ձորի մարզերի ընդհանուր իրավասության դատարան՝ թույլատրելու խուզարկություն կատարել գողության մեջ կասկածվող անձանց բնակարաններում։ Դատարանի կողմից ավագ քնիչի միջնորդությունները բավարարվել են։ Այսինքն, երբ որ ես
գլխին գաթով կարա արած լիներ հացագործությունը, ես նա ասում շտապ եք, շուտ արեք, արձագություն վեկալեք, ես ինչ հասցեմ գնացեք խուզարկություն արեք, իրանք խուզարկություն են անում մոտ 8 ամիս հետո կամ չգիտեմ 7 ամիս հետո գործում, որ արդեն ամենից սպառված էր քան ոչ մի հացագործ չէ պարել այդքան գողոնը։ Ստանալով դատարանի որոշումները, ավագ քննիչ Դավիթ Հովանեսյանը կասկածվող անձանց հասցեներ, մասնավորապես Գեղարքունիքի մարզի Գագարին ավան չի այցելել, այլ կազմել է պաշտոնական փաստաթղթեր հանդիսացող խուզարկությունների մասին կեղծ արձանագրություններ, որոնցում ակնհայտ կեղծ տեղեկություններ եւ գրառումներ է մտցրել, թե իբր 2017 թվականի մարտի 35 գնացել է Գագարին ավան, ընթերակաների ներկայությամբ կասկածվող անձանց բնակարաններում կատարել խուզարկություն, սակայն խուզարկությամբ ոչինչ չի հայտնաբերվել եւ չի արգրավել։ Ինչ ասեմ, գնացեք, ես ինչ հարցով իրան գնում են, այլ մեկ ուրիշ հարցով ուղղակի ցույց տալու համար, որ աշխատում են, ուղղակի գործողություն անում են, էլի պարապնստած չեն։ Ինչ որ թե գնում գալիս են, բայց անիմաստ է։ Հիշալ արձանագրություններում ավագ քննիչ Դավիթ Հովանեսյանը նշել է հորինված անձանց տվյալներ որպես ընթերակա, որոնց, ինչպես նաև խուզարկության մասնակիցների անունից դրել է կեղծ ստորագրություններ։ Հաստատ ինքն է եղել իր ընկերների հետ խաժակը, մնացածն չեմ ճանաչում, չեմ կարծեմ, բայց իրանք որ հաստատ մասնակից են եղել, հաստատ։ Ու ինչ որտեղ կապ ունեցա կնոջս մրակրոջ տղա Նարեկ Մովսիսյանը, որ որտեվ ոչ ավան, ոչ խաժակը, ոչ մեկ ոչ իմ տարեկան գիտեն, ոչ մենք պրոստը ուրիշ վայրում ենք շփվել։ Բաղարին ավանում ենք այս շփին, ակին տարեկան չէ, ինչ որ մեկը պետքա ցույց տանեմ տունը։ Ու դա կնոջս մրակրոջ տղա մենակ Նարեկ Մովսիսյանը իմ տարեկան գիտեր, գողությունից մի 20 օր առաջ իմ տունը եկավ գնաց, կարա չմասնակցել, բայց ուղի կարա որդեն տես բնակվում։ Միաժամանակ նշված արձանագրություններում որպես ընթերակալ է նշանակել մտածած ցին տվյալներով անձանց։ Նրանց, ինչպես նաև Արտավազդ Ղազարյանի, Խաժակ Ոսկանյանի, Նարեկ Մովսիսյանի անունից դրել է կեղծ ստորագրություններ եւ ազգանունների վերաբերյալ կատարել ձեռագիր կեղծ գրառումներ։ Գողության մեջ կասկածվող անձանց բջջային հեռահոսահամարների վերծանունները ստանալուց հետո 2017 թվականի մարտի 21-ին ավագ քննիչ Դավիթ Հովանեսյանը կազմել է այդ վերծանումները զննելու մասին արձանագրություն, որում ակնհայտ կեղծ տեղեկություններ է մտցրել, թե իբր գործողությանը ներկա են գտնվել երկու ընթերականեր։ Տվյալ արձանագրությունում նա նշել է հորինված անձանց տվյալներ, որոնց փոխարեն արձանագրությունում դրել է կեղծ ստորագրություններ։ Վերոհիշյալ կեղծիկները բացահայտվեցին հետաքրքիր իրադարձությունների կիզակետում։ Իր բնակարանային գողության մասին բարձրաձայնող տղամարդն ամիսներ անց իր կողմից կասկածվող տղամարդկանց լուսանկարները տեսնում է մեկ այլ գողության մեջ կասկածվելու եւ ձերբակալվելու առիթով։ Ու հենց այդ տեղից էլ խճճված գծիկը սկսվում է քանդվել եւ դուրս է թափում ոչ միայն արդեն իմ կողմից ներկայացվող հանցավոր դրվագներն, այլ ավելին պարզվում է, որ նույն գողություն կատարող անձանց մեկ այլ մարզում իրենց գողությանն օժանդակել է ոստիկանության աշխատակից։ Այս դեպքից գրեթե 1 տարի անց բնակարանային գողության դեպք գրանցվեց Արմավիր մարզում։ Հիշալ քրեական գործ ավագ քնիչ Դավիթ Հովանեսյանի կողմից կասեցնելուց հետո 2017 թվականի հուլիս ամսին դուժող Ռոման Միրազյանի կողմից մատնանշված իր առանձնատներից գողություն կատարած անձինք բնակարանային գողություն կատարելու պահին բռնվել են Արմավիրի մարզի Մեծամոր քաղաքում։ Հերոստակությամբ տեսանք, որ հանցավոր խումբը, որին որ ես կասկածում էի, 6 ամիսից պատրում է, որ իրանք են հանցագործության պահին Արմավիրի մարզում են ձերբակալվել են տան մեջ։ Հիշալ դեպքից հետո դուժողը բողոքներ է ներկայացրել տարբերացիաններ, դժգոհելով իր բնակարանի գողության վերաբերյալ հարուցված եւ քննված քրեական գործով պաշտպանության ճանասիրություն չդրսեւորելու հանգամանքից։ Հիշալ դիմումները ստացվել են հատուկ քննչական ծառայությունում, որոնց հիման վրա հարուցվել է քրեական գործ։ Արդյունքում Հայաստանի Հանրապետության հատուկ քննչական ծառայությունում սկսվում է քննություն եւ պարզվում մի շարք էական հանգամանքներ։ Կատարված նախաքննությամբ պարզվել եւ հիմնավորվել են քննչական կոմիտեի Արատի մարզային քննչական վարչության մասի քննչական բաժնի ավագ քննիչ Դավիթ Հովանեսյանի կողմից վերաթվարկված փաստաթղթերում պաշտոնական
փաստաթղթերում ակնհայտեր տեղեկություններ եւ գրառումներ մտցնելու, ինչպես նաեւ ամբողջովին կեղծ արձանագրություններ կազմելու հանգամանքները։ Կատարված նախաքննության ընթացքում Դավիթ Հովանեսյանին մեղադրանք է առաջադրվում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 314-րդ հոդվածի առաջին մասով։ Քրեական գործի նախաքննության սկզբնական փուլում դեռևս կհասկացյալի կարգավիճակում Դավիթ Հովանեսյանը տվել է խոստովանական ցուցմունքներ, ընդունել է իր կողմից վերնշված պաշտոնական փաստաթղթերում ակնհայտ կեղծ տեղեկություններ եւ գրառումներ մտցնելու հանգամանքը։ Հետագայում արդեն որպես մեղադրյալ հարցաքննվելիս Դավիթ Հովանեսյանն իր մեղավորության վերաբերյալ հրաժարվել է դիրքորոշում հայտնելուց։ Ես ասում եմ, որպես արտահայտություն էլի, ոչ թե այսպես արտահայտություն էլ, այլ նախորոք այնպես համակարգը ձևակերպեն, որ այս նման քննություններ չունեն, քննությունը լինեն հանցագործների դեմ, ոչ թե այսպես նախաքնությամբ ձեռք բերված բավարար ապացույցներով պարզվել է, որ Մեծամոր քաղաքի բնակիչ Վալոդի Աբրահամյանը, ով մինչ 2017 թվականի հուլիսի 14-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ծառայող է եղել, ընկերոջ Լևոն Սմբատյանի հետ պլանավորել եւ կազմակերպել են բնակարանային գողություններ եւ զենքի գործադրմամբ ավազակային հարձակում, նախապես ընտրելով իրենց ծրագրած հանցավոր արարքների կատարողներին, այդ թվում նախկինում դատապարտված անձանց։ Աբրահամյանը ոստիկանության համակարգում աշխատելիս առնչվելով Արմավիրի մարզի մի շարք բնականատերերի հետ որոշակի տեղեկություններ է ունեցել վերջիներիս ունեցվածքի մասին եւ ըստ այդմ ընկերոջ հետ նախապես ընտրել է ավազակային հարցակման եւ բնակարանային գողությունների համար առավել հարմար բնակարաններ։ Պլանավորած գողություններից մեկի ժամանակ դաժանորեն ծեցի է ենթարկվել տարեցքին։ 2017 թվականի հունիսի 29-ին ժամը 3-ի սահմաններում Արմավիր քաղաքում գողության դեպքեր գրանցվել։ Գիշեր երկնած էի ժամը 3-ին մոտ, դուրս բանը խփին, կոտրեցին մուտքի դուրը, քնած էի, հասեցի դեպի մուտքը, մի հատ տղա եկավ մտավ տուն, խփեցի ամբողջ ատամնաշարը քծեց, ին թևնա կոտրել ամբողջ դեմքը, հետո գետնի բրանկացի, ասի ձեզ վարազդատնա ուղարկել, ինքը մի անգամից փախավ դեպի մուտքը, հետո հետ եկավ բավա փող տուր, ոսկիները տուր, հրաժարվա, որովհետև չունեի, հետո գնաց երրորդ անգամ եկավ մտավ տուն, արդեն բանով էր, դիմակով էր եւ ատրճանակով էր, իր մոտ ատրճանակ կար, պահից իմ ճակատին, թե բանը տուր, փողերը տուր, ոսկիները տուր։ Իսկ ոսկյա մատանին, որը վախեցած կինը դրել էր գողի ափի մեջ, մի կողմ էր ընկել։ Այստեղ ինքը քանդում էր դարակը, ես իրան տվի իմ մատանին, իր ափի մեջ դրի այդ մատանին, հետո փախա փողոց։ Այդ պահին ինքը դեն էր նետել մատանին, 100,000 դրամը տարել էր։ Փաստաբան Գրիգորյանը մինչ օրս պնդում է, որ տարեց կնոջ բնակարանից կատարված գողությունն ամենևին էլ իր պաշտպանյալների ձեռքի գործը չէ։ Հարուցված քրեական գործում չկան բավարար ապացույցներ, որ կհիմնավորեն իր պաշտպանյալների առնչությունը սույն հանցագործությանը։ Մեղադրում են ՀՀ-ի 175 հոդվածով և հիմքը դրել են այ Վալոդիա Կիրակոսյանի կնոջ այն հայտարարությունը, որ այդ զենքը տալիս էին, որ զենքով մտներ, վախեցներ, բան, բայց այդպիսի բան չկա։ Կան այն ժամանակ ներկայացած զենք, հիմա որ զենք չի, հայտնաբերել են մեքենայի մեջից Վալոդիա Աբրամյանի հոր պատկանով անվան գրանցած, ասենց ասեմ, բանը գազի, այդ գազային ատրճանակը հիմա արդեն մեր վկան ներկայացնում է, որ հետո իմացել են, որ դա արդեն գազային ատրճանակը, այսինքն այն այդ հիմքով, միայն այդ ցուսմունքի հիմքով, այն էլ որ հնարավոր չէ պատկերացնել, անգամ անհնարին է, ոնց թե բժշկական ավար բժիշկ մարդը, նախկին ոստիկանը, ոստիկանության ավտոդեցենատը, պատկերացնում եք կնոջ մոտ, որը իբր վախացել է, որ կգնա ոստիկանություն կհայտնի, սակայն հետո վախեցել է եւ չի հայտնել, պատմում են, ներկայացրել են ամբողջ դեպքերը, թե ինչ են արել եւ ինչ են նախապատրաստում անել։
իրեն իսկ իրեն մեղավոր ճանաչած ամուսնուն Վալոդյա Կիրակոսյանի պարագան ներկայացնելը, որ ինքը վախեցել է, գնացել, չէր ուզում գնար։ Գլխավոր փաստական տվյալը վարույթն իրականացնող Մարմինը համարել է այն ցուցմունքները, որոնք տրվել են իր պաշտպանյալների դեմ, պնդում է մեր զրուցակիցը։ Ինձ մի հետաքրքիր ներկայացված դեպք է, որտեղ ապացուցական բազան հիմնված է Վալոդյա Կիրակոսյանի, ասեմ Վալոդյա Կիրակոսյանն ով է, Վալոդյա Կիրակոսյանը դա անբաստանյալն է, անբաստանյալ, որը հիմա, որի նկատմամբ խափանման միջոցը ընտրված է ստորագրություն չհեռանալու մասին և համագործակցելը վարույթն իրականացնող Մարմնի հետ, նրա ցուցմունքներն են հիմք ընդունված, ինչպես նաև նրա կնոջ ցուցմունքները։ Կինը, ով բազմաթիվ մարմնական վնասվածքներ է ստացել, առերեսման ժամանակ ճանաչել է իր տուն ներխուժած անձանց, սակայն այս պահին պնդում է, որ մեղադրյալի աթոռին հայտնված իր տուն ավազակային հարձակում գործած անձը չէ։ Իմ տուն մտնողը կոլոտ էր, իմ տուն մտնողը տենց նիհարոտ էր, բայց բանը ում բրծույց տբին ինքը թիկն էր, ու չի գիտեմ, նման չէր։ Այն ապացույց, որ ծրագրավորվել է ավազակային հարձակում Հրիման Մխիթարյանի տան նկատմամբ, որ դիրքորոշումները, թե ով է նախաձեռնել, ով է իմացել, այլ ապացույց չունենք։ Իբր լսել են և նորությամբ կրկնում բժիշկն ու ոստիկանության աշխատակիցը այդքան անխելք են լինում, որ ամբողջը դա քննարկում են մեր հարգարժան վկայի ներկայությամբ։ Իդեպ, հիշյալ, քրեական գործի նախաքննության ընթացքում բացահայտվել է ապօրինի կերպով խոշոր չափերի թմրամիջոցներ ձեռք բերելու և պահելու հետ կապված հանցագործության դեպք, մասնավորապես։ Նախաքննության ընթացքում տեղեկություններ են ստացվել, որ Արմավիր քաղաքի բնակիչ Ներսես Հակոբյանի կողմից ապօրինի կերպով թմրամիջոց ձեռք բերելու և պահելու վերաբերյալ տվյալներ կան։ Ստացված տեղեկությունները ստուգելու նպատակով 2017 թվականի օգոստոսի 9-ին վերջինիս բնակարանում և աշխատավայրում կատարված խուզարկություններով հայտնաբերվել և արգրավվել է խոշոր չափերի ընդհանուր առմամբ 469 գրամ հաշիշ և մարիխուանա տեսակի թմրամիջոցներ։ Նախաքննությամբ հիմնավորվել է, որ Հակոբյանը մարիխուանա տեսակի թմրամիջոցի մի մասն ապօրինի իրացրել է արդեն մեր կողմից նշված հափշտակությունների կազմակերպիչներից մեկին՝ Լևոն Սմբատյանին։ Դրանից բացի, հիմնավորվել է, որ վերջինս ապօրինի կերպով ձեռք է բերել և պահել ռազմամթերք հանդիսացող 6 մարտական փամփուշտներ, որոնք հայտնաբերվել են նրա ավտոմեքենայում կատարված խուզարկության արդյունքում։ Բազմադրվակ այս հանցագործություն նոր օրին լայնվում էր, բացահայտելով նորանոր դեպքեր։ Վարույթն իրականացնող Մարմինը բազմաթիվ գողության դրվագներ առաջ քաշեց, որոնց ետևում կարող էին կանգնած լինել հիշյալ անձիկ։ Միայն մասի դեպքով չի, այլ քրեական գործը հարուցվելու, երբ որ արդեն հատուկ հնչական ծառայությունը գործը տարավ, ան այդ ընթացքում փորձ կատարվեց, լուրջ փորձ կատարվեց, բազմաթիվ դեպքեր կապել, իբր բանդայինք ձերբակալել, բանդայինք վնասազերծել և սկսեցին հայտնել ինչ-որ տարօրինակ քրեական գործեր, Մասիսում, գողության հետ կապված, Սևան քաղաքում 2008 թվականի ավազակային հարձակման հետ կապված։ Սակայն մեր զրուցակիցը նշում է, որ գործերից մի քանիսը կարճվել են հանցակազմի բացակայության հիմքով։ Անցել են, տարել են, մարդնորից ինքնախոստովանական ցուցմունք է տալիս, արդեն Սևանի քնչական վարժանմունքով ցուցմունք է տալիս, որ Հայկ Ավանեսյանին ես եմ ամբողջ կազմակերպել և Հայկ Ավանեսյանը կատարել է ավազակային հարձակում, իհարկե քրեական գործը կարճվեց, որտեղ անհետացություն էր։ Նախաքննությունն ավարտվեց 8 հոգու նկատմամբ մեղադրական եզրակացությամբ։ 8 մեղադրյալներից 7-ի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվեց կալանավորումը։ Այս գործի քննությունը սկսվել է արդեն դատարանում, հենց այս փուլում է, որ պաշտպանները փորձում են ներկայացնել հակափաստեր և մատնանշել քննության ընթացքում թույլ տրված սխալների մասին։ 2017 թվականի հուլիս ամսին Մեծամոր քաղաքում բնակարանային գողություն կատարելու պահին բռնվել են մի քանի անձինք, այդ թվում տուժող
Ռոման Միրազիզյանի կողմից մատնանշված իր բնակարանից գողություն կատարելու առարկում կասկածվող անձանցից երկուսը։ Երկու երիտասարդ մեքենայից իջան գլխագով ձեռնոցներով և ճաղավանդակի վրայով մուտք գործեցին նշված բնակարան։ Նրանց հետևից անմիջապես քրեական հետախուզության գլխավոր Վարսյան աշխատակիցների հետ միասին մուտք գործեցին բնակարան և գողություն կատարելու պահին բռնեցին և Բերման ենթարկեցինք ոստիկանության Արմավիրի բաժին։ Այդ առնչությամբ հարուցվել և քննվել է քրեական գործ գողության հատկանիշներով, որը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Նշված գործում, քրեական գործում ապացույցները, որ մեր պաշտպանյանները կատարել են նշված հանցանքները, բավարար չեն։ Իհարկե դա գնահատականը տալու է դատարանը։ Այն որ մեղադրյալներից շատ քչերն են միմյանց ճանաչել, հաստատում են փաստաբանները, ներկայացնելով մանրամասներ հենց դեպքի օրվանից։ Իրան մեղավորը ճանաչում մասնակցի, ընդունում է իր կողմից հանցանքը կատարելու հանգամանքը, սակայն մեղադրանքի որոշման մեջ նշված այն անձինք, որոնք որ իբր թե կազմակերպել են այդ հանցագործությունը, ինքը դրանց չի ճանաչում, նրանց հետ որևէ նախնական պայմանավորվածություն չի ունեցել։ Վալոդի Աբրամյանը, Լևոն Սմբատյանը, Խաժակը և Արտավազդը իրար չեն ճանաչել։ Այս բոլորից միայն Լևոն Սմբատյանը և Հայկ Ավանեսյանն են իրար ճանաչել, Հայկ Ավանեսյանը պայմանավորվում է Լևոն Սմբատյանի հետ, որպեսի էժան կոմպյուտերներ գնեն դրսից, որը պետք է իրականացվեր Լևոն Սմբատյանի հարազատի միջոցով և 5 միլիոնը վերցրած եք գալիս են, որպեսի հանդիպեն։ Հայկ Ավանեսյանը չի ցանկացել, որ Արտավազդն ու Խաժակը իմանան այդ գործարքի մասին, խնդրել են իշնել և սպասել։ Խաժակ և Արտավազդ ցույց ենք են տվել, որ ջուր ենք ուզում, տեսանք փակ դուռեր, որոշեցին գողանանք։ Եվ կատարեն և ինձ մեղք են տրում են, դրանով սահմանապակում հայտում են, որ ոչ Հայկը գիտեր, ոչ վարորդը, որը բերել էր Ալբերտը գիտեր, իսկ Վալոդի Աբրամյանի մասով չեն ճանաչում, Լևոն Սմբատյանի հետ չեն ճանաչում։ Մեղադրյալներից Վոլոդիա Աբրահամյանը ևս ձերբակալվել է հենց դեպքի օրը, սակայն ոչ դեպքի վայրից։ Վոլոդիա Աբրահամյանին բերման են ներկացել ինքնահողի տեղից, որը մեծամոր քաղաքի մոտակայքում է գտնում, այսինքն մարդը ոնց կարար գտնվեր ինքնահողի արարողության և հսկեր, թե ինչպիսի գործողություն են անում տունը գողություն արողները։ Թեև նախաքննությունը նախկին ոստիկանի նկատմամբ ավարտվել է մեղադրական եզրակացությամբ, այնուամենայնիվ պաշտպանամես այդ զրույցում նշում է, որ իր պաշտպանյալը որևէ առնչություն չունի հիշյալ դեպքերի հետ։ Ինչևէ, գործի քննությունը սկսվել է արդեն դատարանում։ Ամբողջ գործը, այդ ծավալուն մի քանի հատորանոցին հատորանոց գործը, ամբողջ իրենց ներկայացնում է ընդամենը հիմնավորումները։ Վալոդե Կիրակոսյան, կնոջ, Վալոդե Կիրակոսյան, որ նույն հանցանքի համար բոլորը գտնվում են անազատության մեջ, Վալոդե Կիրակոսյան դրսում, բայց նույն արարքն է կատարել, սակայն համագործակցում է, և իր կինը, որը չգիտես ինչու, նորությամբ կրկնում, տեղյակա ամեն ինչից, ամեն ինչից տեղյակա, ու հատ-հատ գիտի, թե ով դերքորը ինչ գործողություն է կատարել, թե ով ինչ է պլանավորել, ով է սկսել, այլ տա այնպիսի տպավորություն է ստեղծում, որ այլ տեղ չկար հանցագործություն պլանավորելու, քննարկելու, բարենցով բոլորն եկել են Վալոդիա Կիրակոսյանի կնոջը, ամբողջությամբ զեկուցել է և Վալոդիա Կիրակոսյանի մարմինը դա հիմք է դրել։ Բազմադրվակ այս գործի դատավարությունն ու արդեն կայացված դատական ակտը կներկայացնենք մեր հետագա թողարկումների ընթացքում, իսկ այս պահին։ Շաբաթվա ընթացքում պայթունների թեման միջազգային լրահոսից տեղափոխվեց Երևան։ Բուրգեր Քինգ սնդիկետում ապրիլի 2-ի երեկոյան տեղի ունեցավ պայթուն։ Պայթունի դեպքի արդիվ կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական բաժնում հարուցվեց քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 279-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետով։ Ստեղծվեց քնչական խումբ, մշակվեց քնչական պլան, արգրավեցին սնդիկետում առկա անվտանգության տեսանկարահանող սարքերի տեսաձայնագրությունները։ Տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով հոսպիտալացվել էր 8 անձ, ովքեր և ճանաչվել են դուժող։
2018 թվականի ապրիլի 2-ի երեկոյան ահազանգ է ստացվել առ այն, որ Երևան քաղաքի հյուսիսային Պողոտա 5 հասցեում գտնվող Burger King առաք սննդիկետում պայթուն է տեղի ունեցել, որի հետևանքով ստացած մարմնական վնասվածքներով բուժօգնությանը տեղափոխվել 8 քաղաքացի։ 2018 թվականի ապրիլի 2-ին ժամը 21:30-ի սահմաններում ոստիկանության կենտրոնականի բաժին ահազանգ է ստացվել այն մասին, որ հյուսիսային Պողոտա 5 հասցեում պայթուն է տեղի ունեցել։ Նույն օրը ժամը 21:38-ին ահազանգ է ստացվել նաև Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնից այն մասին, որ 8 անձինք պոլիտրավմա ախտորոշմամբ տեղափոխվել են Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Տուժողներն ովքեր են և ինչ վնասվածքներ են ստացել։ Տուժողներից կան ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այնպես էլ Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիներ և Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ։ Տուժողների թվում են 6 անչափահասներ, երեխաներ, այդ թվում ինչպես նաև 2 չափահաս անձինք։ Մարմնական վնասվածքների ծանրության աստիճանը պարզելու նպատակով նշանակվել են դատաբժշկական փորձաքննություններ, այս պահին մարմնական վնասվածքների կոնկրետ աստիճանի վերաբերյալ դեռ տեղեկատվություն չկա։ Նախնական վարկածի համաձայն Burger King առաք սննդի կետում պայթել էր գարեջրի ճնշումն ապահովող գլանատակառը, որի պատճառները պարզելու համար նշանակվել է պայթունատեխնիկական փորձաքննություն։ Նախաքննության ընթացքում պարզվել է, որ իրոք գազի բալոնն է պայթել, վերջինիս պայթյունի պատճառները պարզելու նպատակով նշանակվել են մի շարք փորձաքննություններ, կոնկրետ պատճառը պարզելու ուղղությամբ դեռևս այս պահին կոնկրետ պատճառ պարզված չէ։ Քննության արդյունքում պարզվել է, որ Burger King առաք սննդի կետը 2017 թվականի նոյեմբերին օրենքով սահմանված կարգով ստացել է ալկոհոլային խմիչքների վաճառքի թույլտվություն, ինչի ժամկետը լրացել է 2017 թվականի դեկտեմբերին։ Դրանից հետո ընկերությունը դիմել է թույլտվության ժամկետը երկարացնելու համար, սակայն առանց դիմումի պատասխանը ստանալու շարունակել ծառայության մատուցումը։ Նախաքննության ընթացքում միջոցներ են ձեռնարկվում պարզելու, թե կոնկրետ ինչն է հանդիսացել պայթյունի պատճառը, և ըստ այդմ արդեն պարզ կլինի կոնկրետ հանցանք կատարած անձ առկա է, թե ոչ ում մեղավորությամբ է կատարվել դեպքը։ Օրեր անց քնչական կոմիտեի նախագահ Աղվան Հովսեփյանը խորհրդակցություն է անցկացրել կոմիտեում, քննարկելով դեպքի հետ կապված մի շարք հանգամանքներ և հանձնարարություններ տվել։ Մասնավորապես պետք է պարզել, թե արդյոք Burger King առաք սննդի կետն իրավունք ուներ շարունակել ալկոհոլային խմիչքների վաճառքն առանց դիմումի պատասխանը ստանալու։ Իրավասում արմինների կողմից ինչ ընթացք է տրվել դիմումին և ինչու դիմումատուն դրա քննարկման արդյունքների մասին չի տեղեկացվել։ Դիմումը ստանալուց հետո ալկոհոլի, այդ թվում գարեջրի վաճառքն իրականացնելու համար ստուգվել են արդյոք սննդի կետում ստեղծված անհրաժեշտ պայմանները, գլանատակառի շահագործման համար կան նախատեսված անվտանգության ապահովման պայմաններ, թե ոչ, և եթե այո, ապա ով է պատասխանատու սննդի կետերում ստուգել դրանց առկայությունը, պահպանումը, և ով է պատասխանատու սննդի կետում գլանատակառի մոնտաժման աշխատանքների շահագործման անվտանգության համար։ Միջոցառումները շարունակվում են հանցագործության հանցանք կատարած անձին հայտնաբերելու և պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ Ֆինգորցով նախաքննությունը դեռ շարունակվում է։ ԱՄԿ հարույց դեպքերի պակաս այս շաբաթ թերևս չզգացվեց։ Դրանցից մեկը, սակայն իր բնույթով շատ տարօրինակ է։ Քաղաքի հենց կենտրոնում ուսուսի բախվում են երիտասարդ աղջիկ և տղա։ 27-ամյա աղջիկը բարկացած վիրավորում է տղային, իսկ տղան ոչ այս կողմ, ոչ այն կողմ միանգամից անում է բերետատեսակի զենքն ու կրակում աղջկա ոտքերին։ Նման սցենար անգամ հնդկական ֆիլմում չեն կարող հանդիպել։ Փաստը մնում է փաստ։ Հարուցվել է քրեական գործ։ Ապրիլի 2-ին ժամը 17-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության ՊՊՑ գնդի 5-րդ գումարտակի և ճանապարհային ոստիկանության ծառայողներին է մոտեցել մի քաղաքացուհի ու հայտնել, որ մի երիտասարդ կրակել է իր ուղությամբ։ Ձեռնարկված միջոցառումների շնորհիվ ենթադրյալ կրակողը Երևանի Թումանյան փողոցի և Հյուսիսային Պողոտայի խաչմերուկից բերման ենթարկվեց ոստիկանության բաժին։ Մենք ապրիլի 2-ին ծառայություն ենք իրականացնում Ազատության հրապարակում, մոտավորապես Հյուսիսային Պողոտա Թումանյան խաչմերուկների հատվածից մի փոքր հեռավորության վրա մեզ վազելով մոտենում են երկու աղջիկ և մատնանշելով մի տղայի, ասում են, որ իրանց վրա կրակել են, կրակել այդ տղան։ Մենք անմիջապես վազում ենք տվյալ երիտասարդի ուղությամբ և այդտեղ նաև ծառայություն էին իրականացնում ոստիկանության, ճանապարհային ոստիկանության տեսուչները, նրանց հետ համատեղ մենք վազելով մոտենում ենք տվյալ երիտասարդին և հասարակական վայրում մարդկանց ուղությամբ
հրազեն օգտագործելու կասկածանքով վերման են ենթարկվում ոստիկանության կենտրոնական բաժին։ Այդ ժամը 16:45-ին կրակել է 16:45-ից 17:00-ի սահմաններում։ Ավելի ուշ պարզ է դարձել, որ կրակոցներ արձակողը 1994 թվականին ծնված Վլադիմիր Պողոսյանն է։ Ոստիկանության բաժինը հրավիրվել նաև քաղաքացուհին։ Ոստիկանությունում պարզ է դարձել, որ նույն օրը ժամը 16:45-ին Թումանյան և Կողբացի փողոցների խաչմերուկում ուսով դիտավորյալ հարվածելու պատճառով աղջիկը վիրավորել է Վլադիմիր Պողոսյանին, որը բացահայտ անհարգալից վերաբերմունք ցուցաբերելով հասարակության նկատմամբ և դիտավորության կոպիտ խախտելով հասարակական կարգը իր օդաճնշիչ ատրճանակով կրակոցներ է արձակել քաղաքացու ուղղությամբ, ինչի հետևանքով աղջիկը ստացել է մարմնական վնասվածք։ Նախնական տեղեկություններով արձակած մի քանի կրակոցներից աղջիկը վնասվածքներ ստացել է ոտքի շրջանում, որոնք լուրջ չեն համարվում։ Տղան ու աղջիկները ճանաչում էին իրենց։ Ոչ, տղան ու աղջիկները չէին ճանաչում, նախնական տեղեկություններով ըստ իրենց պատմածի պարզապես փողոցը անցնելուց կպել են կամ ինչ-որ դիտավորությամբ են իրար կպել։ Ամեն ինչ դրանից հասկսվել։ Վլադիմիր Պողոսյանի մոտից հայտնաբերվել է բերետա տեսակի ատրճանակ, նշանակվել դատապաշտական փորձաքննություն։ Նախաքննությունը շարունակվում է։ Ամենաչնչին առիթն այսօր դառնում է սպանության դրդապատճառ։ Իրավագիտակցության ցածր շեմ անվանել, թե ներքին կուլտուրայի իսպար ոչնչացում մեկ է։ Կարևորը հետևանքի արձանագրումն է, իսկ մենք արձանագրում և լուսաբանում ենք մեկ նպատակով՝ կանխելու և լուսավորելու։ Ավարտեմ կարևոր հիշեցմամբ. Մենք շարժվում ենք հանցանքի հետքով։